Հարգելի ընկերներ, ցանկանում եմ, որ 2021 թվականը լինի խաղաղության, հաջողության, կայության և բարեկեցության տարի։ Ցանկանում եմ, որ ձեր տները լինի սիրով երջանկությամբ։ Ցանկանում եմ, որ ձեր հարազատները և բարեկամները լինեն ողջ և առողջ։ Իսկ այն մարդիկ, ովքեր երազում են գնել բնակարաններ, մաղթում եմ, որ հենց այս տարի իրենց երազանքները իրականանան։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզնից յուրաքանչյուրին, որ վստահել եք հենց ինձ ու վստահում եք ձեր անշարժ գույքի արկ ու վաճառքի գործարքները։ Ձեր ռիելտոր Լիանա Երիցյան, Dallas, Texas. Happy Holidays!